հանցակցել այս դեպքում անցյալ տարի, ինչպես պարոն Խուդյանը մանրամասն ասաց, հարուցած գործի հետ կապված։ Եթե կարճել են, ինչու են կարճել, եթե չեն կարճել և գործընթացը շարունակում է, ինչ են արել և ուր են ասել։ Մենք ինչպես քիչ առաջ ասացինք, վտանգավոր զարգացումներ են տեղի ունենում բոլոր առումներով, թե իրավական դաշտում, թե քաղաքական դաշտում, թե ընդհանրապես բարոյական դաշտում, բոլոր առումներով, բայց վերստին ուզում եմ կրկնել, վերջին հայտարարությունը, ինչպես պարոն Խուդյանը նշեց, ՄԱԿ-ի ամբիոնից ուղղակիորեն բոլոր իրավասությունների վերազանցում էր, որ Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյա այս պարագային վարչապետի աթոռը զբաղեցնողը իրավասություն և իրավունք չունի կամայական մեկնաբանություններ անել Հայաստանի Հանրապետության մայր օրենքի սահմանադրության նկատմամբ։ Եվ սա իր հետ մնացած քայլերն է պարունակում, մնացած շարունակությունը, որին այլևս մանրամասնորեն անդրադարձ տեղի ունեցավ։ Ես այս պահին ուզում եմ հրավիրել Արցախի Հանրապետության խորհրդարանի անդամ, արդարություն խմբակցության անդամ, տիկին Մետաքսե Հակոբյանին, ով մեր բազմահազար հայրենակիցների հետ այդ դաշնակիր ճանապարհն անցել, իրենք ասում են էթնիկ զտում, մենք ուղղակիորեն այն բնութագրում ենք որպես ցեղասպանությունի բոլոր արտանիշներով, որի կինահատականն ու բնութագիրը տվել են միջազգային տարբեր կազմակերպություններ։ Դուք բոլորդ հիշում եք այդ դառնախի օրերը, երբ մեր ժողովուրդը մենք ըստ էության բոլորս, բայց մեր փոխարեն այդ ամբողջ տառապանքը կրում էին արցախցի մեր քույրերն ու եղբայրները, դարձյալ գաղտի ճանապարհը բռնեցին։ Հիշում եք այդ բոլոր պատկերները, վստահ եմ չեք մոռացել ճանապարհին տեղի ունեցած զոհերը, ճանապարհին տեղի ունեցած անարգանքն ու նվաստացումները, այդ ամբողջ առավիրքը և ամբողջ ողբերգությունը, որ տեղի ունեցավ մեր աչքերի առջև, և այդ բովով, այդ ճանապարհով անցելը տիկին Մետաքսեն, ինչպես մեր բոլոր հայրենակիցները, և ես հրավիրում եմ իրեն այստեղ իմ խոսքը հնչեցնել։ Իրականության իրավական երեք սահմանադրական դատարանի ևս երկու դատավոր հատուկ կարծիք ներկայացրեցինք, ինչ կասեք այս մասին, և ըստ էության նրանք արդարացրեցին այն որոշումը, որը կա, ինչպես նաև դրանով կպատկերացնեք մնացած բոլոր 120 հազարից ավել մեր հայրենակիցների, ովքեր գտնվում էին այնպիսի մի իրավիճակում, որտեղից իրականում որևէ մեկը այլևս հուշում է պետքվելու։ 19.09.2023 թվական 3 շաբթի։ Սովորական կարծես թե արդեն անվերջանալի թվացող բլոկադային օրերից մեկն էր, և վերջին օրերին հատկապես այլևս բացակայում էր հացը, բացակայում էին սննդի նույնիսկ պարական մանրուքները, որով կարելի էր երեխաներին գոնե մի թեթև նախաճաշ տալ և ուղարկել դպրոց, բայց մենք դիտակցում էինք, որ դա մեր պայքարի ձևն է, և շատ դեպքերում այո, կիսասոված, երեխաները երեխաները գնում էին դպրոց, ինչպես նաև այդ օրը։ Ոչինչ չասող, այսինքն այդ հատուկ կարծիքը, որ կարդում ես, ոչ մի դասապրոցեսը շատ լարված
հասկացնում, որովհետև մի տեսակ անհանգստությունը կարոտում, կախված եւ բոլորը դա զգում ու հասկանում են։ Դավաճաններն են ական այդ իրանց առանց իրանց որոշումը։ Իմ երեխաներ, մեր մյուսների երեխաների պես դպրոցում, ես իմ գործով ընթացիկ, քաղաքում ոգով, այս վայրից այն վայր անցնելով փորձում էի հասկանալ ինչ իրավիճակում են մնացած։ Տեղի ունեցան պայթյուններ, ռումերը պայթեցին հենց Ստեփանակերտում, և բնական է, որ խուճապ սկսվեց։ Էն ինչ հետո տեղի ունեցավ, դա ամենասարսափելի էր, որովհետև ես էլ մնացած բոլոր մայրերի պես կորցրել էի իմ երեխաներին, որովհետև անմիջապես վերացավ կապի միջոցը, իրար հետ հաղորդակցվելու բոլոր հնարավոր տարբերակները։ Պարոն, վերջին հարց, երեք Լավրովը շատ տարօրինակ հարցադրում էր արել Արարատ Միրզոյանին, կապած շնաբարո շարժումների հետ կապած Հայաստանում գոյություն ունեն, թե ինչ էր ակնարկում նա ձեր կարծիքով։ Դե տենց մարդկային հարաբերություն, շատերը ռումբերի պայթյունից, շատերը ուղղակի երեխա կար, որ սրտի կանգ տեղի ունեցավ, 7 տարեկան տղա երեխա, ուղղակի այդ ռումբերի պայթյունների ձայներից։ Արարատ Միրզոյանին ու Գուրգեն Արսենյանին և ստացվում է, որ Ադրբեջան այլևս անթաքույց, իցույց աշխարհին